Բարի կեսօր սիրելի հեռուստադիտող, բարի առավոտը շարունակում է իր ընթացքը, ուզում եմ ողջունել բոլոր մեզ նոր միացած հեռուստադիտողներին, թեման ներկայիս քննարկվելիք բավական հետաքրքիր է, որովհետև անդրադարձ ենք կատարելու բժշկական ոլորտին, մասնավորապես դիմածնոտային վիրաբուժությանը եւ էսթետիկ միջամտություններին։ Այս ամենի մասին խոսելու ենք մեր հյուրի հետ, որն արդեն տաղավարում է, սիրով ներկայացնեմ Մանոն Գևորգյան, դիմածնոտային վիրաբույժ եւ ներարկումային կոսմետոլոգ։ Բարի կեսօր Մանոն, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, ձեր առավոտը մեզ հետ եք սկսել։ Շնորհակալ եմ։ Ինչպես են սկսվել ձեր առավոտները, առասարակ հանգստյան օրերը ձեզ մոտ ոնց են սկսվում։ Արմինե ջան, տեսեք, սկսվում են բավականին խառը, որտեղ ունեմ փոքրիկ բալիկ։ Ահա։ Դե երբ որ ինքը պարտեզում չի, հիմա պատկերացնում եք մամա լինել ինչքան բարդ է, պլյուս դրան գումարվում է բժիշկ լինելը, որտեղ սովորաբար բուժառուները չեն տեսնում հանգստյան օրեր մի զանգում գրում են, բավականին խառն է լինում առավոտները։ Ինչպես եք փախել եւ հասել մեր տաղավար։ Շատ բարդ, եկել եմ հենց աշխատավայրից, կլինիկայից շատ բարդ, բոլորի գրաֆիկները տեղափոխելով, ժամանակ ազատելով։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Կփորձեմ մաքսիմալ հետաքրքիր եւ པարզ պատասխանել հետաքրքրող հարցերին։ Այո, դա բժիշկների մոտ ինչպես եւ ձեռագիրը դժվար է ընթերցվում, այդպես էլ խոսքը դժվար հասկանալի է, այնպես որ շատ ուրախ եմ, որ པարզ եք ներկայացնելու։ Խոսենք միանգամից հենց դիմածնոտային վիրաբուժությունից, ինչ խնդիրների դեպքում են մարդիկ որոշում դիմել ձեզ։ Տեսեք, Արմինե ջան, ինքը բավականին լայն ոլորտ է։ Ինձ թվում է տեղյակ եք, որ հիմա դիմածնոտային վիրաբույժները նաև շատ սկսել են զբաղվել հենց պլաստիկ վիրահատություններով, գտի պլաստիկա, կոպերի, ականջների, դրա համար բավականին լայն ոլորտ է ու շատ տարբեր հարցերով են դիմում։ Ես անձամբ ավելի շատ կատարում եմ փոքրիկ ծավալի միջամտություններ, նորագոյացությունների հեռացումներ, փոքրիկ, եթե պլաստիկ, փոքրիկ ծավալի միջամտություններ, դե մեկ էլ ատամնային իմպլանտացիան։ Բավականին զարգացած ու լայն ոլորտ է հիմա Հայաստանի Հանրապետությունում, բավականին մեծ պահանջարկ ունի։ Եվ ես շատ ուրախ եմ, որ սկսած այդ երիտասարդ տարիքից անկախ սեռից տղամարդեկին ուշադիր են իրենց ատամնաշարին, լայն ժպիտին եւ հոլիվուդյան ժպիտի երկրպագողն են ու դիմում են տարբեր միջամտությունների։ Դիմածնոտային վիրաբուժության մասով մենք ունենք տարիքային սեռային ինչ-որ վիճակագրություն։ Ճիշտն ասած, անձամբ ես մանկական դիմածնոտային վիրաբուժությամբ չեմ զբաղվում, ինքը առանձին ու շատ ավելի պատասխանատու բարդ ոլորտ է, քան մեծերինը։ Ես անձամբ մեծերի ոլորտում եմ ու մեր ոլորտում տարիքային սահմանափակում չեմ նկատել ինչ-որ յուրահատուկ, էսթետիկ միջամտությունների ավելի շատ դիմում են 30-ից բարձր կանայքն ու ինձ մոտ դա եմ նկատել, իսկ ինչը վերաբերում է տարատեսակ նորագոյացություններին, դա արդեն կախված պացիենտի գանգատներից, ունեցել եմ եւ շատ երիտասարդ պացիենտներ եւ շատ մեծ տարիքի, ինչպես նաև էսթետիկ ոլորտում մեծ պահանջարկ կա հիմա վայելում մեզոթերապիա կոչված է, գլխամաշկի մեզոթերապիան, մազաթափության բուժման որպես կանխարգելման միջամտություն եւ այս դեպքում շատ են դիմում նաև երիտասարդ տարիքի, ցավոք սրտի եւ աղջիկները եւ տղաները, 17-18 տարեկան շատ երիտասարդ։ Համար կոնկրետ տարիքային վիճակագրություն ստույգ չեմ կարող ասել արմինե։ Շատ լավ, մեզոթերապիաների մասով երբ խոսքը գնում է օրինակ այդ մազաթափության դեմ ներարկումներին, հաճախ մենք լսում ենք հենց նույնիսկ բժիշկներից, որ մազաթափությունը ունի որոշակի տրամադրվածություն գենային, նախատրամադրվածություն, այս դեպքում արդյունավետ է մեզոթերապիայի կուրսը թե ոչ։ Տեսեք Արմինե ջան, իմ գլխավոր սկզբունքներից մեկն է, որ պացիենտներին երբեք չխաբենք ու իրենց ժամանակն ու գումարը, որը բավականին բարդ են աշխատում, չվատնենք անիմաստ։ Եթե խոսքը գնում է մազաթափության մասին, այո, դուք շատ ճիշտ ասիք, ինքը կարելի ժառանգական նախատրամադրվածությամբ իրան բժշկական բառ տերմինով ասում ենք անդրոգենետիկ։ Եթե այդ տեսակի մազաթափություն է, ու նշեմ, շատերը մտածում են, եթե անդրոգենետիկ մազաթափություն, ինքը մենակ տղամարդկանց մոտ կլինի, ոչ։ Ցավոք սրտի կանանց մոտ էլ է հանդիպում ու ինքը այո, բավականին բարդ кейսեր են, որոնք կոնկրետ մեզոթերապիայով լիակատար բուժման բնականաբար չեն ենթարկվում, որտեղ ինքը ունի ժառանգական նախատրամադրվածություն, սակայն ճիշտ ժամանակին կատարած ներարկումները մեզ կօգնեն, որ այդ տխուր վերջաբանը, որը բերում է մազերի կորստի, լինի մաքսիմալ ուշ։ Չնայած դեպքեր են լինում, երբ որ մազաթափություն դադարում է բավականին երկարատև ընթացքով, այսինքն կախված է պացիենտի բժշկի հետ համագործակցությունից, որտեղ բուժումը մեր պացիենտները, մեր հասարակությունը հիմնական պատկերացնում են, ոնց որ կախարդական փայտի կա այդ ներարկումները, սակայն իրանք պետք է գիտակցեն, որ պետք է հանձնեն հետազոտություններ, բուժման երկար ընթացք կա։ Ես միշտ պացիենտներին սիրում եմ ասել, որ մազերը մեկ օրում չի, որ թափվում են, հասնում են այդ վիճակի, հետեւաբար վերականգնվելն է շատ երկար պերիոդ է, ժամանակաշրջան է լինելու երկարատևելու։ Այսինքն չեմ կարող ասեմ, որ միանշանակ օգնում են ներարկումներ կամ չեն օգնում, դա կախված է կոնկրետ իրավիճակից,
պացիենտի օրգանիզմից ու մեր իրար հետ աշխատելուց, համագործակցելուց։ Մազաթափության մասով նշեցիք, որ միայն տղամարդկանց վրա է կենտրոնացվածությունը, բայց կանանց մոտ էլ է առաջանում, իսկ դիմելիս հետաքրքիր է տղամարդիկ հեշտ են գնում միջամտությանը թե ոչ, որովհետև ամեն դեպքում պետք է խոստովանենք, որ մեր հայ տղամարդիկ առասարակ մենք բոլորս նախ դժվար ենք դիմում բժշկի եւ թողնում ենք վերջին պահին ու տղամարդիկ էլ մասնավորապես էսթետիկ մասով միջամտությունների, որտեղ կարծում են թե դա էսթետիկ մասի միջամտություն է, շատ դժվար են գալիս այդ որոշմանը։ Ձեր դեպքում ինչպես է, հեշտ են գալիս ձեզ մոտ տղամարդիկ։ Շատ լավ հարց էր, ասեմ, որ երբ որ նայում եմ հարաբերակցությունը, իրականում տղամարդիկ ավելի շատ են հենց այս հարցով դիմում։ Ես շատ զարմացած եմ, ինձ թվում էր թե նույն ձև կամաչեն, քանի որ դա արտաքնի հետ կապված որևէ խնդիր է, բայց ոչ, ընդհակառակը տղամարդիկ ավելի շատ են դիմում ու պետք է նշեմ, որ ազգաբնակչության գիտակցվածությունը այս հարցի շուրջ բավականին բարձրացել է, իրենք գիտեն, որ պետք է հետազոտություններ անցնեն, որ դա խոսում է ոչ միայն արտաքին ինչ-որ խնդիրների կամ մենակ ժառանգականության, ենթադրենք քերիս ունի, պապիկս ունի, ոչ, այլև խոսում է առողջական վիճակի մասին ու նշեմ, որ ինչն է շատ դուր գալիս, որ իհարկե ցավոք սրտի երիտասարդների մեջ շատ է տարածված խնդիր է, բայց միևնույն ժամանակ լավն է, որ իրանք լինելով այդքան երիտասարդ 17-18 տարեկան գալիս են գիտակցված դիմում են բժշկի, պատրաստ են համագործակցել, բոլոր հետազոտությունները, բոլոր փուլերով միասին անցնել։ Իսկ կանայք ավելի քիչ են դիմում, դա բավականին լավ չի, որտեվ կանանց շրջանում էլ մազաթափության տարբեր տեսակները տարածված են ու բավականին շատ տարածված են, ավելի քիչ են դիմում, սակայն պետք է նշեմ, որ կանայք ավելի շատ են բարդութավորվում, կոմպլեքսավորվում այս ամեն ինչից ելնելով, երևի դա էլ պատճառն է, որ չեն ուզում դիմել բժշկի, վախենում են վերջնական ինչ-որ դիագնոզը լսելուց։ Հասկացա։ Բազմաթիվ աղջիկներ, կանայք ավելի շատ դիմում են այլ, հա, էսթետիկ միջամտությունների, որոնք են դրանց ամենապահանջված տեսակները եւ մեզ հայտնի տեսակները, ես կարծում եմ նաեւ դրանք պետք է նշենք։ Ամենապահանջվածը կոնկրետ այդ էսթետիկ միջամտությունների ոլորտում բացի վիրահատականից, վիրահատականը շատ աղջիկները դիմել են ականջների պլաստիկայի։ Այո, օտոպլաստիկա տարածված տենդենց կարելի է համարել։ Ես իմ աշխատանքային փորձը շատ մեծ չի, բայց ինչքանով որ նայում եմ իդ, բավականին, այո, հիմա ավելի լայն տարածում ունի ու ավելի շատ են գնում, չվախենալով ռիսկերից, բարդություններից։ Երևի խնդիրն այևն է, որ գրագետ բժիշկների քանակն էլ է շատացել, որ ավելի պատասխանատու են մոտենում, որտեղ ինքը թվում է թե փոքրիկ միջամտություն է, որը տեղային ազգայնացմամբ կարելի անել, բայց եթե մի բան սխալ գնա, բավականին լուրջ բարդություններ կարող են լինել։ Ականջը բավականին բարդ օրգան է այդ տեսանկյունից ու բլեֆարոպլաստիկան է, որ նաև կոպերի պլաստիկան, որ շատ են կանայք դիմում ու նշեմ, որ անկախ տարիքից են դիմում, դա երևի էլ ինչ-որ բարդությունների հետ կապված սովորաբար, իսկ ներարկումայիններից, որ դե կքթի պլաստիկան մոռացա, ինձ թվում է հեռուստադիտողից ջիների որ չասեմ, որտեղ մեր տարածաշրջանում շատ տարածված միջամտություն է։ Իսկ ներարկումայիններից ինձ թվում է բոլորին քաշծանոթ դրանք ֆիլերներն են, կոնտուրնի պլաստիկան, կոնտուրային պլաստիկան եւ բոտուլինոթերապիան, բոտոքս կոչվածը, դրա պահանջարկը շատ մեծ է։ Չնայած նշեմ, որ հիմա նաեւ էլի լայն տարածում է ստացել մաշկի խոնավեցումը, նույն բիոռևիտալիզացիա, ռեդերմալիզացիան, պացիենտները բավականին տեղեկացված են ու կարողանում են ճիշտ ժամանակին դիմել, ճիշտ խնամք անել։ Դա է բավականին ուրախացնում է։ Իսկ այս մասով դուք որպես բժիշկ ինչ եք կարծում, այ ասում եք շատ պահանջված է, շատ են դիմում, մենք չափը անցնում ենք, թե ոչ։ Շատ լավ հարցեր Արմինե ջան, սա կախված է բուժառույց, պացիենտից։ Մարդիկ կան, որ երբեք չափը չեն անցնի, կախված իրենց նույնիսկ եթե դա չի վերաբերում իրենց ֆինանսական վիճակին, հնարավորություններ թույլ են տալիս, իրենք երբեք չափը չեն անցնում։ Եվ կան պացիենտներ, որոնք նույնիսկ չունենալով համապատասխան ֆինանսական վիճակը, իրենք նաև անընդհատ դիմում են, կախվածության տեսակի պես ինչ որ բան են ձեռք բերում, անընդհատ փորձում են դիմել միջամտությունների։ Ես ինքս որպես մասնագետ դեմ եմ չափը անցնելուն, ինձ թվում է ճիշտ է ամեն ինչը չափի մեջ գեղեցիկ է, բնական է, տեղից է եկել այն ստերեոտիպը, որ եթե խոսում ենք կոսմետոլոգիայի մասին, հատկապես մեր հայ տղամարդիկ սկսում են մտածել, որ կինը միջամտությունից հետո դառնալու է արհեստական, անբնական, երևի այդ խնդիրները հենց այդտեղից են գալիս։ Միջամտությունների մասով կա տարիքային ինչ-որ արգելք կամ ինչ-որ տարիքից կարելի է անել օրինակ ներարկումները կամ էլ չի կարելի անել։
Տեսեք, եթե խոսքը գնում է անչափահաս պացիենտի մասին, բուժառուի մասին, որ ուզում է կատարել ներարկումային որևէ պրոցեդուրա, միջամտություն, այդ դեպքում պարտադիր ծնողը պետք է համաձայնություն տա, այսինքն ծնողը պետք է ներկա լինի, թույլ տա։ Հաճախ են լինում դեպքեր նման։ Իմ մոտ տենց դեպքեր համարյա չեն լինում, ու եթե լինում են, էլի իմ նշած մազաթափության кейսերն են, այսինքն երեխաներ են 17-16 տարեկան, գալիս են ներարկումային պրոցեդուրաներ, պարտադիր ծնողը պետք է ներկա լինի, թույլտվությունը տա, գրավոր համաձայնությունը, բայց արդեն 18-ից բարձր, կոպիտ ասած, մարդը համարվում է չափահաս եւ ինքն է արդեն ընտրում գնալ տվյալ միջամտության թե չէ։ Ես պրոցեդուրաներ կան, որոնք կտրականապես չեմ իրականացնում եւ անկախ պացիենտի ցանկությունից, որպես մասնագետ դուք ասում եք, հա, ու կարող եմ իրենց հիմնավորել, բացատրել դրա բարդությունները եւ այլն, բայց պացիենտներ կան, որ հրաժարվում են, գնում են այլ մասնագետի մոտ, այսինքն տարիքը այդքան կարևոր չի այս դեպքում, ինչքան պացիենտի ինքն իրեն ընդունելու ունակությունը, իր թերությունները, առավելությունները։ Ինչի համար եմ հենց այս հարցը տալիս, որովհետև ես կարծում եմ շատ թիրախային է այդ դեռահասների համար։ Մենք շատ կհանդիպենք արդեն թեկուզ չափահաս 18-19 տարեկան երիտասարդների, որոնք թերևս կարելի է ասել դեռ խոցելի տարիքում են, ինչ որ առումներով անհաշտ են իրենց արտաքինի հետ, եւ ամեն պահի իրենք պատրաստ են գնան, օրինակ, քիթը վիրահատեն, փոքրացնեն, միանման քթերից սարքեն, շրթունքները ըստ այդմ ինչի, որովհետև ասում են, դե քիթը փոքրացրինք, շուրթերը բարակ են երևում, գնանք շուրթերն ներարկենք, մեծացնենք, այս մասով ինձ հետաքրքիր է, կա ինչ-որ սահմանված մի նորմ, սահմանված մի ձև, որ այս երեխաները, որոնք հենց այս ազդեցությունների տակ են ու գուցե, չգիտեմ, 23-24-ում զղջան, որ արեցին, իրանց համար դեռ ասենք չարժի երևի, ինչ-որ սենց բաներ ունենք, թե ամեն մասնագետ ինքն է ընտրում իր աշխատելու ձևը եւ ուղղորդման ձևը։ Ցավոք սրտի կոնկրետ ինչ-որ նորմ, կոնկրետ ինչ-որ այդ սիտուացիան կառավարելու մենք լծակներ չունենք։ Այսինքն դա մնում է բժշկի եւ պացիենտի բարեխղճության վրա ու սովորաբար ցավալի է, բայց ոլորտում կան մասնագետներ թե վիրահատական տեսանկյունից ու թե ներարկումային, որ պացիենտներին չեն զգուշացնում, չեն ասում, որ ենթադրենք պետք չի այս միջամտությանը գնալ։ Իրանք ուղղակի անում են պացիենտի ասածը, բայց ես կարծում եմ, որ լավ մասնագետը պետք է նաեւ ինչ-որ չափով լավ հոգեբան լինի, այսինքն կարողանալ լեզու գտնել պացիենտի հետ, հասկանալ ինչքանով իր ցանկությունները արժի տվյալ դեպքում բավարարել եւ գնալ պացիենտին ընդառաջ կատարել այդ մանիպուլյացիան, որտեղ դուք շատ ճիշտ եք, լինում են դեպքեր, որ թեկուզ տարիներ չէ, ամիսներ հետո պացիենտները փոշմանում են։ Ու դա կարող է լուրջ խնդիր դառնալ թե բժշկի համար եւ թե պացիենտի։ Վերջի շրջանում, երբ արդեն ավելի թրենդային է դարձել նատուրալ գեղեցկությունը, շատ մարդիկ մտածում են, որ օրինակ այդ ներարկումային կոսմետոլոգիան կերկրորդվի, բայց հավանաբար ձեր խնդիրը ոչ թե ուղղակի օրինակ ընդգծված այտոս կրստանալն է կամ շուրջ ներարկելն է, այլ կատարել պրոցեդուրաներ, որոնք կխնամեն դեմքը եւ ավելի ուշ տեղ կհասցնեն ծերության արդյունքները։ Այս մասով մի հատ կուզեմ դուք ձեր կարծիքը ասեք եւ խոսեք։ Էլի շատ լավ հարց է Արմինե ջան, որտեղ շատ ակտուալ հարցեր են։ Նշեմ, որ այո, մեր հասարակությունում այդ պատկերացումը կա, որ եթե մենք ասում ենք ներարկում ենք կոսմետոլոգիա, բոլորը մտածում են, որ դա ֆիլերներով ինչ որ sense լցոնած դեմքն է, այտոս կրեժ, ջոլի պրոֆիլ կոչվածը, բարբի ֆեյս, sense ինչ որ մոդնի արտահայտություններ կան, բայց ոչ, իրականում եթե խոսում ենք կոսմետոլոգիայի մասին ու բնական գեղեցկության մասին, դա կարելի է մեջ ներառի մաշկի խոնավեցում, ուղղակի մաշկի խոնավեցում, ինչպես նաև դա պետք է զուգորդվի պացիենտին բացատրելով եւ ճիշտ տնային խնամքով այդ ամեն ինչը ուղեկցելով։ Ինչպես նաև շրթունքների թեթևակի խոնավեցում կարող ենք անել բոտուլինոթերապիա, որը կպահպանի միմիկան չափավոր, բայց չենք ունենա այդ խորը ընդգծված կնճիռները։ Ես կարծում եմ, որ եթե մասնագետը գրագետ է եւ հասկացել է թե պացիենտը ինչ է ուզում, կարող ենք շատ լավ համագործակցություն ունենալ եւ ստանալ բնական տեսք։ Համենայն դեպս, որտեղ որ ես եմ սովորել, ինչ տեխնիկա որ ես եմ աշխատում, այդ արհեստական այդ ֆիլերով լցոնած դեմքեր ստանալը չի էլ ստացվում։ Նույնիսկ պացիենտի ցանկության դեպքում ոնց որ չկարողանաս դու դա ստանալ, որտեղ դա նաև դեմա քո սկզբունքներին, քո պրինցիպներն ու քո աշխատելավոճին։ Եվ շատ հաճախ արդեն իսկ մասնագետի արտաքինը խոսում է, չէ՞, այն որակի մասին, որը ինքը ապահովելու է, մենք հաճախ ենք հանդիպում ձեր նկարագրած Barbie face
մասնագետներին, իրենց մասով իհարկե ոչ միանշանակ է ասածս, թե բոլորը չունեն բժշկական կրթություն, բայց մեծամասամբ տվյալ մասնագետները չունեն բժշկական կրթություն, բայց աշխատում են ոլորտում, ունեն աշակերտներ, դասավանդման փորձ, ներարկումներ են կատարում, ունեն հաճախորդների մեծ բազա։ Մենք ունենք որոշակի վերահսկողություն պետական մակարդակով, օրինակ առողջապահության նախարարության մակարդակով թեկուզ եւ որ վերահսկվի, որ կրթություն չունեցող մասնագետը չգնա ու սկսի անել ներարկումներ, որտեղ դրանք առաջին հերթին ռիսկային են ներարկվողի համար։ Ցավոք սրտի շատ ցավալի հարց է ինձ որպես բժշկի համար, որտեղ ոլորտում վերահսկողություն չունենք։ Եվ պետքա փաստեմ, որ այո, դուք շատ ճիշտ եք, մեծ հիվանդների բազա ունեն, հետևորդների մեծ քանակ ունեն սոցիալական կայքերում այն մասնագետները, ու մասնագետ չեմ էլ ուզում ասեմ, որտեղ իրենք չունեն համապատասխան բժշկական կրթությունը, ու մի հատ sense հետաքրքիր բան էլ հավելեմ, միտք, որ շատ ժամանակ որ ինձ հարցնում են ինչ մասնագիտություն ես, ես միշտ նշում եմ դիմացնոտային վիրաբույժը, բայց կոսմետոլոգը ներարկում է, ասես մի տեսակ ամաչելով եմ արտաբերում, որտեվ քեզ սկսում են նույնացնել այդ վարսավիրանոցում ինչ որ անհայտ ցակման սերտիֆիկատներով միջամտություն անող մի հատ աղջկա հետ։ Ու մեր գլխավոր տարբերությունն է նա, որ մենք ստանում ենք բժշկական կրթություն, մենք կարող ենք ինչ-որ չափով վերահսկել բարդությունները, կան նույնիսկ այնպիսի բարդություններ, որ ես իմ բժշկական կրթությունով չեմ կարող դրանք կանխարգելել։ Ու ես միշտ ապշում եմ այն պացիենտների բուժառուների վրա, ովքեր իրենց առողջությունը ամենաթանկ բանը որ ունեն, վստահում են նմանատիպ մասնագետների, ու ինձ թվում է մեզ կարող է ինչ-որ չափով հեյթի ենթարկեն այդ Barbie face եւ այլն օգտագործելու համար, բայց ցավոք սրտի դա շատ արդիական է ու այո, ես չեմ ճանաչում այնպիսի մասնագետ, ով որ կատարում է թե պլաստիկ եւ թե ներարկումային միջամտություններ, ով որ հենց բժիշկ է, ու ես չեմ ճանաչում նենց մասնագետի, որ ինքը իր վրա այդ ամեն ինչը չափից ավել արած լինի, այսինքն ինքը հացած լինի բոլոր չափերը էսթետիկան չպահպանելով։ Սա խոսում է տվյալ մարդու գրագետ ինքնագիտակցված լինելու մասին։ Ցավոք սրտի, ովքեր որ չունեն համապատասխան բազային կրթություն, իրենք սովորաբար այդ չափի զգացողություն ամփել ուշ տված չեն լինում։ Դրա համար լավ կներ, որ ոլորտը ավելի վերահսկելի լիներ, որտեվ ես սա չեմ ասում, ինչ որ մեկ հիմա կարող ասի կոնկուրենտներին է հեյթ անում եւ այլն, չէ։ Ուղղակի պացիենտի առողջությանը չվնասելու համար, որտեվ բժշկի գլխավոր առաջին գերխնդիրը մի վնասիրն է, իստում բոլորը գիտեն, որ այդ ասույթն է մի վնասիր։ Դա համար լավ կլինի, որ բուժառուները ճիշտ ընտրություն կատարեն մասնագետի, շատ գիտակցված մոտենան մասնագետի ընտրության հարցին, լյուբոյ ոլորտում, ամեն տեսակ ոլորտում։ Այնուամենայնիվ, երբ անդրադառնում ենք մենք վերահսկողությանը, իրենց վերահսկելը դժվար չէ, որովհետև ինչպես դուք նշեցիք, բավականին ակտիվ բլոգներ են իրենք վարում, հազարավոր հետևորդներ ունեն եւ իրենց գործունեությունը հանրային է։ Այդ մասով լավ չի, որ բժիշկները գուցե եւ այո, դուք նաեւ պետք է անդրադառնաք ֆինանսական մասին, շատ հաճախ դուք կարող եք չունենալ պացիենտներ, շահառուներ, բուժառուներ, որովհետեւ նրանք նախընտրեն տվյալ մասնագետին։ Իսկ ձեզ կարծում եմ թե դիմում են նաեւ հարցնում են կուրսեր անցկացնում եք, օրինակ, այս մասով ձեր պատասխանն ինչպիսին է։ Իրականում ցանկություն կա նման բանի, բայց դեռ ժամանակային հնարավորություն չունեմ։ Թե չէ մեծ սիրով կուզենայի, ոլորտում ունեմ գոլեգաներ, ովքեր ունեն լավ նորմալ բազային բժշկական կրթություն եւ շատ լավ ապագա կոսմետոլոգներ են կրթում, իրենց կարելի է շատ հանգիստ վստահել առողջությունը։ Ես անձամբ դեռ չեմ անում, բայց պլաններում կա։ Բայց եթե լինեն ձեր աշակերտները, պարտադիր ուրեմն բժշկական կրթությունը ստանալուց հետո։ Որտեղ որ ես էլ հենց անցել եմ իմ վերապատրաստումը, իրանք էլ առաջինը իրենց երբ որ գրում ես բարև ձեզ, իրենց երկրորդ հարցը խնդրում եմ ուղարկեք ձեր դիպլոմը բժշկական կրթության մասին եւ ես կարծում եմ որ սա հիանալի է։ Գոնե այդ մասով վերահսկողություն կա։ Ինձ դուր է գալիս նաև այն, որ իրենք նաև տարանջատում են միջին բժշկական կրթություն, թե բարձրագույն, որտեղ դա էլ որոշակի սահմաններ է դնում թույլատրվելիք աշխատանքների շրջանակն է։ Ինչ իրավունք ունես անել, եթե ունես ենթադրենք միջնակարգ բժշկական կրթություն։ Եվ դա շատ լավ է, ինչ որ չափով վերահսկողություն կա։ Եվ փորձենք ամփոփելով մեր հեռուստադիտողին խորհուրդ տալ, որ պահից պետք է որոշեն դիմել ներարկումային կոսմետոլոգին կամ դիմացնոտային վիրաբույժին, որ խնդիրներից խուսափեն, օրինակ այդ կոմպլեքսների խուսափեն եւ հասկանան, որ այս պահին ճիշտը բժշկին դիմելն ու իր առաքելությանը հետևելն է։ Դե տեսեք, դիմացնոտային վիրաբույժի դիմել, եթե հենց կոնկրետ խոսում ենք դիմացնոտային վիրաբույժության մասին, ոչ թե էսթետիկ, պլաստիկ դեմքի ու պարանոցի շրջանում միջամտության մասին, դիմացնոտ
դիմացինոտային վիրաբույժի դիմել անգամ ամենաչնչին գանգատի դեպքում կամ դիմացինոտային վիրաբույժի կամ քիրուրգ ստոմատոլոգի, վիրաբույժ ստոմատոլոգի։ Սա մեկ հարց։ Իսկ երբ որ խոսքը գնում արդեն էսթետիկ միջամտությունների մասին, կարծում եմ, որ ես ադեկվատ եմ նայում ցանկացած տիպի միջամտության, որը պացիենտը ուզում է կատարի, այսինքն իր արտաքինի փոփոխությունը էլի գեղեցիկի ու բնականի սահմաններում։ Կուզենամ, որ մեր հայ կանայք լինեն շատ ավելի ինքնավստահ, որտեղ իրանք բոլորը գեղեցիկ են եւ չփորձեն ինչ որ մեկին հաջողանալու համար կատարել այդ փոփոխությունները, այլ կատարեն փոփոխություններ ինքն իր հետ ավելի համերաշխ ու ներդաշնակ լինելու համար։ Տարիքային սահմանափակումներն են նորից կախված արդեն թե ինչ кейսի ու ինչ դեպքի հետ են առնչվում։ Կուզենամ, որ բոլորը ավելի քիչ բարդույթավորվեն, որտեղ արտաքին տեսքը դա միայն այն առաջնային կարկասն է, որը տպավորություն կարա թողնի։ Հետո արդեն մնացած է ներքին լիությունից է կախված։ Ինչ-որ պաթետիկ ստացվեց, բայց ինձ թվում է։ Բայց էներ ինչ-որ կար։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ լավ օրվա շարունակություն եմ մաղթում։ Սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մեր տաղավարում զրուցում էինք դիմացինոտային վիրաբույժ, ներարկումային կոսմետոլոգ Մանոն Գևորգյանի հետ, իսկ այս պահին ձեզ կմիանա իմ գործընկեր Արիգա Մինասյանը իր գրագետ դադարով։